20 տարի անց ամերիկյան համասանի տանիքի տակ հանդիպել են առաջին շրջանավարտները։ Հոբելյանի շրջանակում հանդես գալով շատ գեղեցիկ նախաձեռնությամբ։ 93-ի ավարտական դասարանը որոշել էր 20,000 ամերիկյան դոլար հավաքել հիմնադրամ հիմնելու և համասանի կարիքավոր ուսանողներին կրթաթոշակ տրամադրելու համար։ Իսկ այսօր շրջանավարտները բուհ են բերել 24,000 դոլարի կտրոն։ Ամերիկյան համալսարանի շրջանավարտները հայտնի են մեր երկրում մասնագիտական բարձր որակներով և զբաղված են ամենատարբեր ոլորտներում, պետական կառավարումից մինչև մասնավոր հատված։ 1993-ին բուհը առաջին շրջանավարտներն է թողարկել, որոնց համար այս տարին հոբելյանական է և նշանավորվել է օրինակելի քայլով։ Որոշել են կարիքավոր ուսանողներին կրթաթոշակ հատկացնելու նպատակով հիմնադրամ բացել, սկսելով 20,000 ամերիկյան դոլարից, հավաքվել է 24,000-ը։ Գաղափարը այն էր, որ առաջինը լինելով, ուրեմն հիմնադրվի այս հիմնադրամը, բայց մյուս տարիների շրջանավարտները շարունակաբար իրենց հոբելյանները նշելով 10-ամյա հոբելյանը, 20-ամյա հոբելյանը եւ այլն, ուրեմն իրենց ներդրումը բերեն եւ այսպես այն ավելանա, ավելանա եւ կարողանա ավելի շատ կարիքավոր ուսանողների աջակցություն ցույց տալ։ Ամերիկյան համալսարանի առաջինները նվիրատվությունը հարազատ դարձած համալսարանին ավանդույթ են դարձրել եւ դեռևս 10 տարի առաջ, ապա նաեւ ավարտելու 15-ամյա օգտակար նախաձեռնություններով գրադարանն են ապահովել օդափոխության համակարգով 11,000 դոլարով մասնակցել նոր մասնաշենքի շինարարությանը։ Համասարանի ստանելով հարուստ գիտելիքներ ու ավանդույթներ, շրջանավարտները փորձում են պատասխանել երախտագիտությամբ։ Համասարանի, ասենք, արդյունքը միայն կարելի է տեսնել իր շրջանավարտներով, որոնք մեծամասնությամբ Հայաստանում լավ գործերի են, լավ պաշտոնների են, և մենք հպարտ ենք իրենց հաջողություններով, և իրականում հիմնական արդյունքը համալսարանի այդպեսով պետք է նայել։ Հոբելյանական հանդիպումները կշարունակվեն ամերիկյան համալսարանում, իսկ շրջանավարտները այսօր և հաջորդող օրերին հնարավորություն կունենան թե հիշողությունները թարմացնել և թե հանդիպել իրենց դասախոսների ու նոր սերնդի ներկայացուցիչների հետ։ Մարգարիտ Սարգսյան, Հովհաննես Կարապետյան, Լրաբեր։